Դուք այսօր հյուրի կարգավիճակում եք, թե քաղաքական համագործակցություն եւ ճանապարհ տեսնում եք Ալյանս քաղաքացիության հետ։ Այս պահին հյուրի կարգավիճակով ենք, համագումարը իրենց արդյունքները, հետարությունները տեսնելուց հետո բնականաբար որոշում ենք հայաստանը։ Եվ պարոն Գասյան, առաջիկայում ինչ քայլեր է պատրաստվում անել ձեր կուսակցությունը, որովհետեւ սահմանադրական դատարանի այդ աղմկոտ գործընթացից հետո հայտնի չէ ձեր հետագա քայլերը, հա, որոնք են եւ արդյոք պահանջում եք այս իշխանության հրաժարականը։ Երկրորդ շաբաթ արդեն ընտրությունների արդյունքի բողոքարկումը կգնա Եվրոդատարան։ Մեկ, իսկ կնում կարծ որպեսի ամփոփեմ, հայոց հայերենի կուսակցության հիմնական նպատակը չի փոխվել, թերքասեր իշխանությունը պետք է հեռանա։ Այս օրերին տարածաշրջանում բավական թեժ է, հա, իրավիճակը, մենք կարծես դիտորդի կարգավիճակում ենք, ինչպես եք դուք տեսնում ելքը և ինչ պետք է անի ընդդիմությունը, որ չի անում։ Հրամանդիմությունը ազգային ժողովում գտնվող զգալուց դիմել են իրենց հետ ոչով։ Քայլ առաջինը, որ պետք է անի, կամ դնի մանդատները կամ գործարի խմբակցությունները, որպեսզի վերի սահմանական կրիզիսի զարկի թերքասը իշխանությանը ակահայկական որոնցը բաստատուս տաղարում, որը որ չի համոգրամեք։ Ինչ վերաբերում է տարածաշրջանին, այո, մենք այսօր չզոքենք, նաև իստ հիմնավոր մտավախություն ունենք, որ եթե հանկարծ սկսվի ադրբեջանա իրանական պատերազմ, մեծ հավանականությամբ գործող իշխանությունը կարող է պաշտպանել ադրբեջանցիների երկրորդ։ Անկասյան, այսօր ինչ սահմանադրական դատարան մի քանի հայցեր են, հա, ներկայացված կորոնավիրուսից սկսած մինչև ազգային ժողովի նախագահի ընտրության վիճարկությունը եւ այլն եւ այլն, ինչ կարելի ակնկալել ընդհանրապես սահմանադրական դատարանից այս հայցերով։ Ուրեմն այն քննիլ ինչու ներկայանում, ես ինչպես այդ հայցերը, այնպես էլ ասեմ, թե վերջերս արտարադատության իմիտացիան ամբողջովին հետապնդում են մի նպատակ՝ հասարակության աշխարհը բուն Հայաստանի վաճառքի թեմայից։ Անկախ նրանից, թե ինչ կորոշվի, ասենք, կլինի Ալեն Սիմոնյանը օրինական ընտրված կամ ոչ, նրանից պետության ոչ կոչվելու ոչ քաղաքականություն։ Նույնը վերաբերում է նաև կորոնավիրուսին և ունեցած ոչինչ։ Բոլոր այդ հարցերը կարող է կարգավորվել ընդամենը 5 րոպեի ընթացքում։ Մանդատներ դնելով, եթե դա չեն անում, մնացած ամեն ինչը նորից կրկնում, նմանալու են Դավիթ Տոնյանի կամ Արման Հովսեփյանի կալանավորմանը, նպատակը մեկն է ժողովրդի հասարակության շահույթը շեղել բուն գլոբալ խնդիրներից, որ այսօր կոչվում է ընդամենը 1 անով հայրենիքի վաճառք։ Եթե հանրության աջակցությունը չկա, մենք տեսնենք, որ փողոցային, այսպես ասած, հանրահավաքները, ակցիաները լայն արձագանք չեն գտնում, պարոն Գասյան, ինչպես եք դուք տեսնում հնարավոր պայքարը։ Իսկ ով ասում, որ հասարակության լայն աջակցության պարտադիր նախապայմանը, որպեսզի ժողովուրդը դուրս գա փողոցը։ Իսկ ինչ անել այդ դակերտ օրակարգը ընդամենը։ Կան բավականին, մենք հանդես ենք եկել բազմիցս բազմական ծավալում հնդվածներով, թե կոնկրետ ինչ պետք է անել և ինչպես պետք է անել։ Այն, որ ստենց ասեմ ձեզ, այսօր ասենք ուծուկ ԱԺԲ-ն է հելնում միտինգ անում, հետո Վահակոչարյանը կանի, նույնպես այդ ամբողջ գործընթացները փոխված են մի նպատակի համար, որքան հնարավոր ապառակ իրական երկրորդը գործող թերքասեր իշխանությանը հնարավորություն տալ, որ հերնի դուրս գա և ասի, նայեք, ընդամենը դեմ են 200 հոգի մարդ, նշանակում է ես ճիշտ եմ։ Այսինքն ևս մեկ անգամ այդպիսի գործողությունները ուղղակի լեգիտիմացնում են ներկա հայկական իշխանությունը։ Մենք տեսանք ուժերի համախմբում հայրենիքի փրկության շարժման ձևաչափում, սակայն այն այդ այլ չգործեց, հա, պարոն Գալստյան։ Ինչպես եք դուք տեսնում այդ համախմբում ընդդիմությունը։ Եթե այդ ուժերի համախմբումը լիներ իրական, բացառված օդա գործում, աջակցություն գործում միջոց չդառնալ երկրի փրկության համար։ Բայց նորից եմ կրկնում, եթե հիշում եք հայրենիքի փրկության շարժումը ստեղծված նոյեմբերին իրականից հետո, նպատակը միայն մեկն է՝ զբաղեցնել դիվանագիտ դաշտը Նիկոլ Փաշինյանի համատեղ գործակցությամբ, երկինը տանել իրենց ծրագրերի, հենց իրենց ծրագրերի տրամադրական առաջ։ Այդ խնդիրը ո՞նն է, մենք օրինակ և հայոց հայրենի կուսակցությունը և ես ամուսնամ, ես Նիկոլ Փաշինյանը որպես առանձին սուբյեկտ ընդհանրապես չեմ դիտում, նա բոլոր նախկինների հոգեզավակն է, իրանց պրոյեկտն է և իրանց ուղղությունը և նպատակների անտաղանդ իրականացնում։ Եթե հիմա հասել ենք այս փուլում, ձեր կարծիքով մենք կարողանալու ենք դիմակայել, հա, նույն թուրքական, հիմա Իրանն է արդեն խաղի մեջ եւ այլն, եւ պաշտպանել մեր սահմանները, թեկուզ զենքի ուժով։ Կարծում եմ այո, բայց ընդհանրապես կա մեկ պարտադիր պայման Հայաստանի Հանրապետության իշխանության՝ պիտի գան հայերը։
Ես կարծում եմ, թե ձևավորվի հայկական իշխանություն, մնացած ամենը չի հնարավոր։ Շնորհակալ եմ։